Շնորհակալություն։ Հայաստանյան իշխանությունների հրճակած տարատեսակ չակերտավոր խաղաղության բանաձևերն ակնհայտորեն շրջանցել են Բաքվի բանտերում գտնվող շուրջ 6 տասնյակ գերիներին։ Մեկի համար խաղաղությունը նախընտրական խոստում էր, որը մյուս ծրագրերի դրույթների նման կյանքի չկոչվեց, մեկի իսկ ավելի կոնկրետ Ադրբեջանի տարածքային ախորժակը բավարարելու միջոց։ Հասարակությունը չի մոռացել, թե նախընտրական փուլում չագուճով շրջող Փաշինյանը ինչպես էր գոռում, որ Բաքվի բանտերում գտնվող մեր հայրենակիցները 1-2 ամիս ավել գերության մեջ մնալու համար կներեն մեզ, բայց չեն ների, եթե մենք հանուն իրենց ազատության զիջենք մեր անկախությունն ու ինքնիշխանությունը։ Հիմա, ինչպես պետք է ծանր կյանքը քարշ տա ադրբեջանական բանտում գտնվող մեր հայրենակիցը, եթե 1-2 ամսվա փոխարեն 2-2.5 տարի անցել, ինքը բանտում է, իսկ իր ազատությունն ու անկախությունը զիջված են։ Այդ մարդկանց զորակոչելուց, պատերազմի տանելուց գոռում էին, հանուն հայրենիքի է, իսկ նույն այդ հայրենիքը զոհաբերեցին, դրա համար պայքարողներին էլ բախտի քմաճուկին թողեցին։ Պաշտոնական Բաքոն նույնքեր փորձում է շարկել Արցախի գործող և նախկին ռազմաքաղաքական ղեկավարության գերության հանգամանքը, ովքեր ակնհայտ քաղաքական հետապնդման են ենթարկվում։ Սրանով Ադրբեջանը փորձում է թաղել Արցախի հաղթանակների պետականության և պայքարի փուլը և փակել այդպես էլ չփակվող և Ադրբեջանի կոկորդի մնացած Արցախի էջը։ Սինխրոն նույն գործով և գրեթե նույնանման գործիքակազմի կիրառմամբ զբաղված է Հայաստանի իշխանությունը, ում համար Արցախի հարցն արդեն փակված է, կնիքը դրված է և սև գործն արված։ Նստելու ենթակա յուրաքանչյուր անձի դեպքում կա քաղաքական հաշվարկ և ուղերձ Արմեն Աշոտյանից, Գրիգորի Խաչատուրովից, Նարեկ Մալյանից, Մամիկոն Ասլանյանից մինչև մարդիկ, ում անունները հասարակության ճնշող մեծամասնությունը միգուցե և չգիտի։ Նրանք բոլորը քաղաքական իշխանությունների թիրախում են։ Գերիների թեման դրոշակ սարքելը իշխանության համար միայն նախընտրական ժամանակահատվածում էր անհրաժեշտ, իսկ հիմա դա իրենց օրակարգում չէ։ Տիկնայք և պարոնայք, սա է դաժան իրականությունը։